հոգևոր բարիք և մարմնավոր գարիք, ըզհաց մեր հանավազորդ դուր մեզ այսօր, 15 հուլիս 2020 թիվ, օրվա ընթերցվածք, Ավետարան ըստ Մատթեոսի 15-րդ գլուխ, 21-ն 28 համարները։ Մեր Տերը Հիսուս այնտեղեն ելելով, կերտա Տիրոսի և Սիդոնի կողմերը։ Եվ ահա այդ շրջաններեն եկած կանանացի կինը գաղագեր ու գսեր. ողորմե մեզի Տեր, Դավիթի որդի, աղջիկս չարաչար թիվահարված է, բայց մեր Տերը անոր պատասխան չտվավ, և անոր աշակերտները մոտենալով կաղաչեին իրեն ու գսեին. արձակե այս կինը, որովհետև մեր ետևեն կաղաղե։ Եվ մեր Տերը պատասխան տվավ և ըսավ. այլ տեղ չեմ ղրկված, եթե ոչ Իսրայելի տան կորուսյալ ոչխորներու մոտ։ Իսկ կինը մոտենալով երկրպագություն կներ անոր ու գսեր. Տեր օգնե ինձի։ Նա պատասխանեց անոր ու ըսավ. լավ չէ մանուկներու հացը առնել և շուներուն նետել։ Եվ կինը ըսավ. այո Տեր, որովհետև շուներն ալ կգերագրվին իրենց տիրոջ սեղանեն ինկած բշրունքներում։ Այն ժամանակ անոր պատասխանեց Տերը և ըսավ. ով կին, մեծ է քու հավատքդ, թող քեզի ելա ինչպես որ կկամենաս։ Եվ անոր դուստրը նույն ժամուն բժշկվեցավ։ Սիրելի հավատացյալներ, քույրեր և եղբայրներ, բարի է լույսը բոլոր մարդոց համար, իսկ օրը բարի կլա հատկապես անոնց համար, որոնք իրենց առավոտը կսկսին Աստծո խոսքի ջերմությամբ։ Ամեն քրիստոնյա արտնարեկ պետք է հիշե, որ ինքը քրիստոնյա է, հիշե, թե որու անունը կգրե, և ամենակարևորը հիշե, թե ինչ է անոր, այսինքն Աստծո պահանջը և ինչ է իմ պարտականությունը։ Քրիստոնեությունը գուքա Քրիստոսեն և հիմնված է Աստվածաշունչի վրա։ Քրիստոնյաներս չենք կրնար իմանալ Աստվածաշունչի մասին և ապրիլ հեթանոսի պես։ Այսօրվա ավետարանի մեջ կարդացինք, որ Հիսուս չպատասխանեց հեթանոս կնոջ խնդրանքին, որը աղերսելով գքալեր անոր ետևեն։ Նույնիսկ լրեց, աշակերտներուն մեջամտելեն ելք։ Հարց կհառաջանա. միթե Հիսուս չէր եկած մեղավորներու և հիվանդներու համար։ Այո, այդպես է, եկած էր և բժշկեր։ Բայց Քրիստոսին դիմող ամեն ոք պետք է իմանա իր պարտականությունը։ Սակայն Հիսուս Քրիստոսի լրությունը գնոջ աղերսին երկու իմաստով կարելի է հասկանալ։ Նախ, որ հեթանոս կինը խոնարհի և հաստատվի իր հավատքի մեջ, և երկրորդ, որ աշակերտները սորվին հետագա իրենց ծառայության մեջ ինչպես վարվին նման դեպքերում։ Մեր Տերը Քրիստոս սրտաքեդը և ամենակեդը գիտեր, որ կինը չի դադարելու աղաղակել, մինչև որ չստանա իր դուստրին առողջությունը վերականգնող խոսքն, հայացքն, փշուրն, ինչպես կինը գսե, սեղանեն ինկած բշրանքներով կգերագրվին շուները։ Քրիստոս անոր շուն անվանեց, բայց կինը կշարունակեր և կաղաղեր. Տեր օգնե ինձ։ Որովհետև անոր աղջիկը թիվահարված էր, և տանջանքները մայրը կտեսներ ամեն օր։ Նա պատրաստ է ամեն անարգանք կրել հանուն իր աղջկա առողջության։ Դժվար է հավատալ, որ մեր օրերուն մեջ կամ մայրը իր հիվանդ երեխային բժշկի կամ քահանայի մոտ տանի օգնություն ցույց տալու համար, անոր շուն անվանեն և նա շարունակե խնդրել։ Այստեղ է, որ պետք է հասկանալ, թե որ խոսքը
ինչի համար գսվի, երբ գսվի, հատկապես ինչպես գսվի։ Մեր Տերը գիտեր, որ գոբիթ խոսքը հեղաշրջելու է այդ կնոջ ներաշխարը, իսկ աղջկա բժշկվել է հետո, գուցե ողջ ընտանիքը։ Անշուշտ կարդացողի համար տարօրինակ կթվի, որ հրաշքներ և բժշկություններ կատարող Քրիստոս այսպես կպատասխանե հիվանդի մորը։ Նա կատարյալ հավատ կանգնկալեր կնոջմե և ստացավ։ Հաջորդ պահին նա կգովե կնոջ մեծ հավատքը և կսե. թող ըլլա ինչպես որ կկամենաս, և անոր դուստրը նույն ժամին կբժշկվի։ Այո, հավատքը պետք է զորեղ ըլլա նպատակին հասնելու համար։ Անգոդրում պետք է ըլլա, ինչպես այս կնոջն էր։ Հաղթահարող պետք է ըլլա ամեն նեղություն և անպատվություն։ Այս բարակային կնոջը շուն անվանեց անոր շահելու համար։ Մի այլ դեղ սամարացի կնոջ հետ այլ կերպ խոսեցավ ողջ քաղաքը շահելու համար։ Գույրի հետ այլ կերպ խոսեցավ, համրի հետ այլ։ Անտամալույցին ըսավ վերցուր մահիջդ գնա քու տունդ։ Հայրապետի ծառային բժշկեց զարմանալով հայրապետի հավատքի վրա։ Չորսօրյա մեռած Ղազարոսի հարություն տվավ, իսկ իր վրա հարձակած քահանայապետի ծառային ականջը բժշկեց, որ Պետրոսը գդրած էր։ Այս բոլորը մեր Տերը հրաշագործ աշակերտներու աչքին առջև, որպես հետագային աշակերտները ամեն բարակայի համար լուծում ունենան, քանի որ անոնց տված էր զորություն, իշխանություն և դևերը հանելու կարողություն։ Անոնք իրենց վարդապետի հետ էին, գշրջեին, բայց գալիք դժվարություններու և հալածանքներու մասին լուր չունեին։ Պողոս առաքյալը, որը հատուկ կանչված էր հեթանոսները դարձի բերելու համար, այսպես կսե. ուրեմն բարձենալու բան ունիմ Հիսուս Քրիստոսով առաստված, քանզի չեմ համարձակիր խոսիլ բամը, որը առաջ չլա Քրիստոս իմ միջոցով հեթանոսները հնազանդության համար, խոսքերով և գործերով, նշաններու և զարմանալի գործերու զորությամբ, Սուրբ Հոգիի զորությամբ։ Հիմա մենք փոքր կենտրոնանոց մնենք մեր միտքը մեր հավատքի վրա, որը հաստատված է աստվածաշնչյան ճշմարտությունով և մեր եկեղեցու հայրերու և ավանդության վրա։ Մենք այս հոգևոր բարիքներուն հաղորդակից ենք ամեն օր, ուրեմն մենք ալ պետք է փոխանցողը ըլլանք նախ մեր ընտանիքին և եթե հնարավոր է մեր ցավորներու շրջանակին, բայց պետք է նախ իմանանք երբ ըսել, ինչպես ըսել և հատկապես ինչ ըսել։ Ինչպես որ մեր Տերը գնայեր հանգամանքներուն և հետո գթիմեր սպեղանին, որբեսի և հավատքը զորանա և վեր կփուժվի։ Մնացեք սիրով և խաղաղությամբ, ամուր հավատքով, բարիք գործերով, որբեսի մարդիկ տեսնեն ձեր բարիք գործերը և փառավորեն Աստուծո սուրբ անունը, որ կգրենք մենք քրիստոնյաներս։ Չմոռնաք հավանել տեսանյութը և տարածել։ Աղոթենք միասին։ Սուրբ ես Տեր, և ի սուրբս հանգուցյալ, և մեկ սուրբ վկայույց աղաչեմ քեզ բարեխոսությամբ Սուրբ Աստվածածնին և աղաչանոք ամենայն սրբոցկոց։ Մի մերժերս մեզ հողորմութենեք ու մեկ, այլ գեցոզ մեզ աղոթույք սոցին։ Զիտու ես բազումողորմ Աստված, և քեզ վայելեք փառք, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Հիշյա Տեր, ըս պաշտոնայս քո, ըս ծնողսը մեր, ըս վարդապետս, զեղբարս, զնգերս, ըս գերագրողս, զուխտավորս, ըս ճանապարհորդս,
Ես հանգուցիչս, ես վաստակավորս, ես խոստովանողս, զաբաշխարողս, ես քերիս, ես հիվանդս, ես նեղյալս, ես իշխանս, ես չարարարս, ես բարերարս, ես տշնամիս, զադելիս եւ որ պատվիրեցին մեզ հավատով։ Հիշյա դեր եւ ողորմյա, բարերար եւ բազումողոր Աստված, քո ամորած գիտությանբդ եւ անփավ մարտասիրությանբդ հիշյա ամենայն հավատացյալս իքեզ եւ ողորմյա ամենեցուն։ Օգնյա եւ բրգյա յուրաքանչյուր վտանգից եւ փորձությանց։ Արժանավորյա քողությամբ բարավորել, ես հայր եւ զորթի եւ սուրբ ոգին, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։